FM 106 եւ 5 հաճախականությամբ դուք լսում եք լրատվական ռադիոն կամ մեզ դիտում եք լրատվական AM մուլտիմեդիա հարթակում։ Մեր եթերում թարմուղեղով հաղորդումն է հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ։ Այսօր զրուցելու եմ Ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանեթ Հանդիլյանի հետ։ Ես Մոնիկա Մամյանն եմ։ Ողջունում եմ ձեզ, Տիկին Հանդիլյան, ուրախ եմ, որ մեր տաղավարում եք։ Թիմ ընտրություններին դուք մասնակցեցիք եւ կային տեղեր, որտեղ օրինակ Փարաքարում հաղթանակ տարաք։ Ընդհանուր առմամբ, եթե ամփոփենք, ձեր սպասումները արդարացան թե ոչ։ Տարբեր տեղերում արդյունքները տարբեր էին եւ մեր սպասումներն էլ տարբեր տեղերում տարբեր էր։ Կան տեղեր, որտեղ մի փոքր ավելին էինք սպասում, բայց ընդհանուր առմամբ պատկերը սպասված էր։ Պետք է ասեմ, որ ընտրական ամբողջ գործընթացը քարոզչության ժամանակաշրջանը նույնպես տարբեր սպասումների կամ արդարացմամբ կամ ոչ այնքան ընթացան, որովհետև թվում է թե արդեն հայտարարվում է, որ ժողովրդավարական երկիր ենք եւ ընտրություններում պիտի արդար ազատ ընտրություններ լինեն, բայց արձանագրում ենք, որ վաղ է խոսել արդար եւ ազատ ընտրությունների մասին, խոսքը ընտրակեղծարարության կամ ընտրակաշառքի մասին չէ այս պարագայում, այլ ճնշումների, վարչական լծակի օգտագործման, տարբեր ձևերով մեր թեկնածուներին ինքնաբացարկի դրդելու, վախացնելու, այսինքն այս գործիքակազմը, որոնք որ ուղեկցել են ընտրական process-ները Հայաստանում միշտ, ցավոք սրտի շարունակվում են եւ այդ արձանագրումը ես ցավով եմ անում, որովհետեւ մենք կարծում ենք, որ գոնե ինչ որ ձևով փոփոխություն պիտի լինի այդտեղ նույնպես, բայց այնտեղ որտեղ իշխանությունը հնարավորություն ունի լծակներ կիրառելու, թե վարչական, թե տարբեր տնտեսական, ուղիղ եմ ասում, նրանք որևէ կերպ չեն խորշում դրանք օգտագործելուց եւ այս առումով ցավալիորեն մենք այդ process-ների միջով ենք նորից անցնում, թեպետ եթե հայտարարություններն եք լսում իրենց, ամեն կերպ դա հերքում են, բայց փաստեր ունենք ներառյալ մեր թիմակիցներին աշխատանքից ազատելու, ինքնաբացարկների դրդելու եւ ցավոք սրտի այս ամենի ուղեկցությամբ այնուամենայնիվ ապրելու երկիրը հետարքիր արդյունքներ գրանցեց եւ մենք պատահական տեղեր չէինք մասնակցում, մենք մասնակցում էինք այն թիմերով եւ այն տեղերում, որտեղ որ եւ արդյունք էինք ակնկալում եւ միևնույն ժամանակ այնպիսի թիմեր էին, որոնց հետ երկար ճանապարհ պիտի անցնենք եւ մեր թիմակիցները այդտեղ լուրջ աշխատանք կատարեցին եւ սա ընդհանրապես սկիզբն է մեզ համար։ Տիկին Հանդիլյան, այդ վարչական ռեսուրս կիրառելու հետ կապված 18 թվականից դուք էլ նշեցիք, որ անդադ հայտարարվում է, որ ժողովրդավարություն է սկսվելու, ամեն բան կկարգավորվի, բայց այդ գիծը չի ընդհատվում։ Ըստ ձեզ խնդիրը ո՞րն է եւ ինչպես պիտի այդ հարցին լուծում տալի վերջո։ Կարծում եմ, որ մարդիկ, ովքեր խոսում են ժողովրդավարությունից, խոսքի ազատությունից, չեն տիրապետում լիարժեքորեն, թե դա ինչ է նշանակում։ Մարդիկ, ովքեր խոսում են կամ արտահայտությունից, չեն տիրապետում, թե դա ինչպես պիտի դրսևորվի։ Սրանք կենացներ ու սիրուն խոսքեր չեն։ Իրականում սրանք գործողություններ են։ Եվ այո, երբ որ դու ես իշխանության, գայթակղությունը շատ մեծ է այդ վարչական լծակները օգտագործել, որովհետև դրանք առկա են։ Եվ սպառնալիքները, որոնք վարչական պաշտոն զբաղեցնող անձիկ օգտագործում են, գայթակղությունը շատ մեծ է դա անելու։ Այսինքն դու պիտի ունենաս միայն քաղաքական կամք դրանք չանելու, որովհետև իրականությունը այն է, որ այո, տարբեր աշխատակիցներ ունենք, ովքեր պետական թիմակիցներ, ովքեր պետական հատվածում են աշխատում կամ տնտեսվարողներ են, ում այլ միջոցներով են մոտենում։ Եվ այս առումով սա զուտ քաղաքական կամքի դրսևորման հարց է եւ ցավում եմ, որ այդտեղ ունենք լուրջ խնդիրներ լուծելու դեռևս։ Թիմ ընտրությունների ժամանակ ԿՊ-ն չհավաքեց այնքան մեծ ձայներ, որքան որ խորհրդարանական ընտրությունների ժամանակ էր։ Կարող ենք ասել, որ ժողովրդի վստահությունը քիչ-քիչ նրանց հանդեպ չեզոքանում է, կախված սահմանային իրավիճակներից։ Դա նույնպես հանգամանքներից մեկն է, տարբեր են, ընդհանրապես թիմի մոտեցումը եւ ազգային ժողովի ընտրություններին մոտեցումը քաղաքացիները տարբեր կերպ են դրսևորում, բայց միևնույն ժամանակ դա արձանագրվում է, որ անկախ վարչական ռեսուրսի եւ լծակների օգտագործումից, այո, չունեցան այն արդյունքը, ինչը իրենք ակնկալում էին, միևնույն ժամանակ նաեւ քաղաքացիների ընտրության տրամաբանությունը դիմերում մի փոքր այլ է, որովհետեւ նրանք տեղում իրենց ղեկավար մարմին են ընտրում եւ այս առումով այլ տեսանկյունից են դիտարկում, բայց ակնհայտ է, որ այո, իշխանության հեղինակությունը եւ վարկանիշը ընկնում է, միևնույն ժամանակ պիտի արձանագրենք, որ քաղաքային բնակավայրերում
այլ արձանագրում ունենք գյուղական բնակավայրերում, այլ քաղաքային բնակավայրերում, եթե հետևեք եւ նայեք այդ բաշխվածությունը, կտեսնեք, որ իշխանությունը իսկապես կորցնում է իր վարկանիշը եւ իշխանությունը պահում է զուտ գյուղական բնակավայրերի հաշվին ավելի շատ։ Ինչու է դա այդպես, որովհետեւ այստեղ ավելի շատ են աշխատում վարչական ռեսուրսը եւ ազդեցությունները եւ վախերը ժողովրդի նկատմամբ, որոնք իրենք անընդհատ կիրառում են, եւ այստեղ նաեւ մեկ անձի իշխանությունը եւ նրա ազդեցությունը շարունակում է պահպանվել եւ ահա ունենք իրավիճակ, երբ խոշորացված համայնքներում, երբ որ օրինակ Մարտունի համայնքում քաղաքը մոտ 10,000 է, եթե հիշողությունս չի դավաճանում, գյուղական միացված բնակավայրերը 50,000, որոշիչ դառնում է գյուղական բնակավայրերի ընտրության ազդեցությունը եւ այս առումով շատ աշխատանք կա տանելու քաղաքացիների հետ, թե ինչպես են նրանք ընտրություններին վերաբերվում, մտածում եւ ինչ չափանիշներով են ընտրություն կատարում, որովհետեւ ես համոզված եմ, որ այստեղ մենք լուրջ խնդիր պիտի լուծենք ժողովրդի հետ աշխատանքով, միգուցե երկար տևի կամ միգուցե արդյունքը վաղն է վետ չի երևում, բայց ի վերջո եթե մենք ընտրություններով ենք ճանապարհ անցնում որպես դեմոկրատական երկիր եւ իշխանություն ձևավորում ընտրություններով մեր քաղաքացիները պիտի կարողանան որոշումներ կայացնել հանուն իրենց համայնքի, հանուն երկրի, հանուն իրենց վաղվա օրվա, այլ ոչ թե այդ օրվա կենցաղային շատ փոքր, շատ ինչպես նկարագրեմ անընդունելի չափանիշներ կա, որ ես ցավով եմ ասում, որ երբեմն մեր քաղաքացիների կողմնորոշումը սխալ ճանապարհով է գնում եւ այդ ձևով մենք կարող ենք շատ բան կորցնել, որոնք մեզ համար շատ թանկ են։ Թիմ ընտրությունները, եթե ես չեմ սխալվում, քաղաքացիների համար մշտապես երկրորդական դիրքում են եղել, այսինքն դրա հանդեպ ուշադրությունը այնքան չի եղել, ինչպես մնացած ընտրությունների հանդեպ։ Դուք որքանով եք կարևորում ընդհանրապես թիմ ընտրությունները համայնքների դերը երկրի կայացման ամրացման գործում։ Ոչ միայն եւ ոչ այնքան քաղաքացիների համար է երկրորդական նշանակության եղել, այլ քաղաքական ուժերի։ Ցավոք սրտի դուք նկատում եք, որ ազգային ժողովին մասնակցող ընտրությունների մասնակցող ուժերի 20-ից ավելի 25, եթե հիշողությունս չի դավաճանում ուժերից, ընդամենը մի քանիսն են հետնել հատվածական առանձին տեղերում մասնակցում։ Փաստացի մենք իշխող ուժից բացի երկրորդն էինք քանակով մասնակցում տարբեր տեղերում, որովհետև այստեղ պիտի շեշտեմ, այո համոզված ենք, որ ուժեղ համայնքն է երաշխիքը ուժեղ պետության եւ մեր նպատակը համայնքներում ինքնակառավար մարմինների ընտրություններին մասնակցելու բացառապես մեկն էր այդտեղ հաջողության հասնել, ցույց տալ ինչպես են աշխատում, ինչպես կարելի է համայնքում լավ աշխատանքի արդյունքում հասնել հաջողության, ինչպես կարող է համայնքի բնակչի կյանքը էականորեն փոխվել, եթե կառավարումը թափանցիկ է, հաշվետու եւ կոմպետենտ, եւ մեր քաղաքացիները տեսնեին փոփոխություն։ Մեր նպատակը դա է եղել եւ հուսով եմ, որ ինչ որտեղ կկարողանանք ի վերջո կազմավորել իշխանություն այնպես, որ այդ աշխատանքը տեսանելի լինի եւ մեր քաղաքացիների հետ ի վերջո խոսենք աշխատանքի լեզվով, գործի լեզվով, քան թե խոստումների։ Այո, ընտրական process-ը այնպեսին է, որ դու պիտի խոսքով համոզես քաղաքացիներին, բայց մենք շատ հույս ունենք, որ կկարողանանք այնպիսի աշխատանք ցույց տալ մեր քաղաքացիներին, որ իրենք հասկանան, որ սա լավագույն ընտրությունն է եւ ապրելու երկիր կուսակցությունը բացառապես ստեղծվել եւ միտված է մեր երկրում բան փոխելու, մեր քաղաքացիների կյանքում բան փոխելու եւ մեր երկրի անվտանգությունը եւ ռազմավարական ապագան կանխորոշելու նաև հզոր համայնքների միջոցով, որովհետև չի կարող ակելնել հզոր պետություն առանց հզոր համայնքների։ Եվ անվտանգությունը հենց այդտեղից է սկսվում։ Համայնքների հետ կապված մի հարցի էլ անդրադառնանք եւ մյուս ներքաղաքական հարցերին կանդրադառնանք։ Նոյեմբերյան համայնքում դուք բարձր տոկոսով ձայներ եք հավաքել, բայց դեռևս արդյունքները պարզ չեն, թե ինչ է կատարվելու։ Քաղաքացիների համար կներկայացնեք ինչ է սպասվում, ինչ կլինի վերջում։ Նոյեմբերյան խոշորացված համայնքում 3 ուժեր մասնակցում եւ մենք մեծությամբ երկրորդն ենք, առաջինը քաղաքացիական պայմանագիրն է, երկրորդը մենք, երրորդը հանուն հանրապետության, եթե հիշողություն չի դաշնամ կուսակցության անունն է, եւ երկրորդ, երրորդ տեղում գտնվող ուժերը միասին ավելի շատ ձայն ունեն, քան իշխանական ուժը։ Ինչը ինձ համար առնվազն մի բան է նշանակում, որ ժողովուրդը չի ընտրել գործող իշխանությանը առաջին հերթին։ Եթե որևէ ուժ մտածում է, որ ինքը չպիտի հաշվի նստի այս իրավիճակի հետ, ուրեմն
չարաչար ոչ միայն սխալվում է, այլև սխալ տեղում է գտնվում եւ սխալ դիրքավորումներ ունի եւ նպատակ այդ տեսակ ուժերի չեմ կարողանում հասկանալ։ Եվ հետեւաբար մենք քննարկումներ ունենք նաեւ մեր գործընկերների հետ, որ կարողանանք ժողովրդի կամահայտնությունը իրողություն դարձնել։ Փաստացի ժողովուրդը չի ընտրել իշխող ուժին։ Եվ ես հուսով եմ, որ այդ բանակցությունները, քննարկումները հաջողությամբ կպսակվեն, ես հուսով եմ, որ մեր գործընկերները իմաստուն կգտնվեն եւ կգնահատեն իրավիճակը, հատկապես այն հանգամանքով պայմանավորված, որ Նոյեմբերյանը եւ մինչ այդ էլ եղել է սահմանամերձ, հիմա ունի շատ կարեւոր խնդիրներ լուծելու սահմանի հետ կապված եւ ճանապարհների հետ կապված։ Ոսկեպար գյուղը, որը գիտեք դիրքը որտեղ է եւ այդ իմաստով ես կարծում եմ որ ժողովուրդը նաեւ իր քայլով ցույց հետվել որ համաձայն չի այն որոշումների հետ որ այսօրվա իշխանությունը իրականացնում է օրինակ Սյունիքում եւ հետեւաբար ես հույս ունեմ որ այն ուժերը որոնք որ երրորդ ուժը որ անցել է ՇՄ եւ ըստ էության լուրջ ձայներ է հավաքել կկարողանա հասկանալ որ իրենց ընտրել են որպեսզի իշխանությունը իր քաղաքականություն չտարածի նաեւ Տավուշում ինչ որ անում է Սյունիքում եւ ես հույս ունեմ որ այս գիտակցումը եւ վերջո կհաղթի Տիկին Թանդիլյան, դուք եղել եք ազգային ժողովի նախկին падգամավոր, եղել եք նաև որպես ընդդիմություն։ Այսօր ազգային ժողովում իրավիճակը բոլորովին այլ է, այլ մթնոլորտ է, ինչպես նախկինում երբեք կարծում եմ չի եղել այս աստիճանի։ Դուք ո՞նց եք գնահատում թե իշխանության աշխատանքը, թե ընդդիմության աշխատանքը, հայտարարությունները եւ մենք պատերազմող երկիր ենք, այս պահին էլ պատերազմը մեր երկրում չի ավարտվել։ Արդյոք համարժեք է այս պահվածքը մեր երկրին։ Ցավոք սրտի առաջի արձանագրումը որ պիտի անել ամեն գումարման ազգային ժողով որակով ավելի վատն է քան նախորդը դա սա գոնե իմ կարծիքն է եւ ես ցավում եմ սա արձանագրել հատկապես հետ պատերազմյան իրավիճակում եւ երբ ասում եմ որակով նկատի ունեմ այն դիսկուրսը որ այնտեղ ընթանում է եթե ընդհանրապես այսօր ազգային ժողովում կա որևէ դիսկուրս բացի դու թալանչի ես դու կապիտուլյանտ ես դու դավաճան ես Եվ ինչքան կարող ենք մենք ուրախացնել մեր թշնամիներին, մեր այս ռետորաբանությամբ եւ այս գործելավոճով։ Ազգային ժողովը այսօր ընդհանրապես կտրված է մեր երկրում տիրող իրականությունից, մարդիկ լուծում են անձնական խնդիրներ, անձնական շահերի պաշտպանությամբ են զբաղված եւ արհամարում են այն իրավիճակը, որում հայտնվում է մեր երկիրը իրենց ռետորաբանության, իրենց գործելավոճի պատճառով խոսք հավասարապես վերաբերվում է եւ իշխող քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը եւ ընդդիմությանը, որ ներկայացված է այնտեղ։ Ես հասկանում եմ, որ մարդիկ ապացուցելու բան ունեն իրար, բայց արդյոք դրա տեղը ազգային ժողովն է։ Ես ցավում եմ, ես կներեք, բայց նյարդերս չի բավականացնում հետևել, թե ինչ է կատարվում, եւ ես բարբերաբար առնչվելով նկատում եմ ինչ է կատարվում եւ ցավում եմ եւ ներողություն եմ խնդրում եմ ժողովրդից ուրականատես են լինում այդպիսի ազգային ժողովի, որովհետեւ ինձ համար ազգային ժողովը դա ինստիտուտ է, որը պիտի բացարձակ հարգանքի եւ ազգային շահի պաշտպանման զբաղված լինի։ Մեր ժողովուրդը նայում է այդ ազգային ժողովի քննարկումները անհարմար չեն զգում։ Ինչքան պիտի հասարակությունը հանդուրժի այս իրավիճակը եւ սա ուր կարող է տանել մեզ։ Հասարակությունը եւ նորից գալով ընտրությունների արդյունքներին արձանագրում ենք, որ այնուամենայնիվ քվե է տվել այդ իրավիճակին եւ այդ իրավիճակին, չէ, այդ իրավիճակին, այդտեղ գտնվող ուժերին, որոնք ստեղծում են այդ իրավիճակը։ Եվ դա շահարկվում է անընդհատ։ Եվ անդադ շահարկվում է եւ ես նաեւ ուզում եմ մեր հասարակությունը այդ իրավիճակներից դասեր քաղի։ Այո, մենք բոլորս դասեր քաղելու կարիք ունենք։ Ընդհանրապես պատերազմից հետո ամեն մեկը պիտի հասկանա ինքն ինչ է արել, ինչ կարող էր այլ կերպ անել, որ այլ իրավիճակում մենք հայտնվեինք, այդ թվում նաև մեր հասարակությունը, մեր ժողովուրդը։ Եվ ես հավատում եմ ժողովրդի հավաքական իմաստնությանը, բայց շատ խնդրում եմ, որ անպայման դասեր քաղեն նաև իրենց ընտրություններից։ Երբեք չընտրեն նորից այն մարդուն, ով ձախողել է այս կամ այն կարևոր առաքելություն եւ այս իմաստով ես հասկանում եմ, որ հիմա տեսեք իրավիճակ ունենք ազգային ժողովում, որը ըստ էության ընտրության արդյունք է եւ հաջորդիվ ունենում ենք թիմ ընտրություններ, որ մի փոքր փոփոխված, բայց լիարժեքորեն չի արտահայտում դիմադրությունը ազգային ժողովում տեղի ունեցողին։ Ես հույս ունեմ, որ մեր հասարակությունը պիտի դասեր քաղի եւ իմանա, որ հենց ինքն է նաեւ պատասխանատու մեր վաղվա օրվա համար եւ իր ընտրությունն է որոշող, իր ընտրությունն է որոշիչ մենք ինչպիսի երկիր կունենանք։ Եվ ես իմ ամեն խոսքում նաեւ Քարոզ Արշավին փորձում եմ դա հասցնել մեր հանրությանը, որտեղ հաճախ իրենք ասում են դե ինձանից բան կախված չի։
Սա ամենավատ միտքն է, որ կարող է քաղաքացին ինքն իր հնարավորությունների մասին ունենալ։ Դու այդ մտքով դատապարտում ես ինքդ քեզ։ Դատապարտում ես անճարության, անկարողության։ Իսկ եթե դու որոշում ես, որ հենց քո քվեից է կախված, ինչը ճշմարտություն է, դու կարողանում ես իրավիճակ փոխել, այո։ Տիկին Թանդիլյան, այսօր նաև փողոցային պայքար է գնում մի քանի ուղղություններով, մի քանի ուժեր եւ նաև խոսակցություններ կան, որ ժողովուրդը չի վստահում, դուրս չի գալիս փողոց, չի ցանկանում մասնակիցը դառնալ երկրի փրկության գործին։ Ինչու պիտի ժողովուրդը այդ քայլին գնա, որովհետեւ 18 թվականը օրինակ էր եւ արդյունքները հիասթափեցնող էին։ Ինչի հիմքերով պիտի ժողովուրդը գնա դրան։ Եվ հենց դա է խնդիրը, որ ուժերը ովքեր պատկերացնում են, որ այժմ նորից փողոցային պայքարով պիտի բան փոխվի։ Ես չեմ ուզում ասել քավլիցի, որ դա հնարավոր չէ, ես ուզում եմ ասել, որ ժողովուրդը այո 18 թվականին կատարել է գործողություններ, որոնց արդյունքում մենք ունենք այս իրավիճակը եւ արդյոք դա հենց տվյալ մարդու համար հիասթափեցնող չէ, առաջին հերթին եւ ինչու պիտի նա երկրորդ անգամ գնա այդ քայլին, չիմանալով ավելի վատ կլինի, թե ավելի լավ։ Երկրորդը ընտրություններից հետո փաստացի մեր քաղաքացիները ունեն հնարավորություն այլ ընտրություն անելու եւ բոլոր այդ քաղաքական ուժերը, որոնք այսօր հրավիրում են փողոց քաղաքացիներին, մասնակցել են ընտրությունների եւ ստացել են քաղաքացիների կողմից քվեներ, որոնք այն վստահության մասին են խոսում, որոնց իրենք արժանացել են։ Ես հասկանում եմ, որ ճշմարտությունը դառն է, բայց եթե չես վայելում ժողովրդի վստահությունը, քո կոչ արած փրկության հետևից ժողովուրդը չի գալիս։ Այո, կարելի է աշխատել իրենց հետ բարձրացնել, բացատրել եւ եւս մեկ անգամ փորձել տեղ հասնել քո միտքը, բայց դա վաղ եւ մյուս օր տեղի չի ունենում։ Դա երկար աշխատանք է եւ այն հեղափոխությունը, որ տեղի ունեցել 18 թվականին, դա տարիների չիրականացված հեղափոխությունների կամ կեղծված ընտրությունների կամ մարդկանց կամահայտնության ճնշման արդյունք է, դա մեկ օրում տեղի չի ունեցել։ Եվ հետեւաբար այդ պահանջը նաեւ հասունացել է հասարակության մոտ։ Եվ այս առումով ես հասկանում եմ, որ այն արհավիրքը, ինչի միջով Հայաստանը եւ մեր ժողովուրդը անցավ եւ հայտնվել ենք այս վիճակում, պիտի որ դրթի, բայց նաեւ կապ ունի առաջնորդությունը քաղաքական եւ այո, մեր ժողովուրդը բզկտված եւ այս ծանր բարոյահոգեբանական վիճակում գտնվելով չեմ կարծում, որ ի վիճակի է եւս մեկ նման քայլի։ Մյուս կողմից այս վիճակում նրանք հայտնվում են բարբերաբար հետևում ես երբեմն Facebook-յան գրառումներով եւ անընդհատ մեր քաղաքացիների վրա այդ ճնշումը բարոյահոգեբանական եւ ներարկումը վախերը, որոնց վրա կառուցում են այլ իշխանությունը պահում է, իշխանությունը դիմությունը կառուցում է, իր քարոզը ցավոք սրտի խորանում է եւ որը մեկը չի մտածում, որ խորացնելով այդ հիասթափությունը դատապարտում ենք մեզ ու մեր երկիրը։ Հետեւաբար նաեւ ես հասկանում եմ, նորից եմ ասում, ընդդիմության կամ իշխանության պատճառները, բայց կարող են վեր կանգնել մի անգամ այդ պատճառներից, ուղղակի վեր կանգնել, որովհետև իրենց ворթեգրած քարոզչական ճանապարհը ծանր բարոյահոգեբանական վիճակի մեջ է պահում մեր ժողովրդին, մենք պիտի դուրս գանք այս վիճակից, այլ կերպ հնարավոր չի երկիր ենք կորցնելու եւ ամեն անգամ, չգիտեմ, փաստաբան ինչ որ բան հրապարակում հասկանում ենք, որ այդ տեքստերը, երբ որ մեր հանրությունն ընթերցում է, ինչ ճնշվածության, ինչ բարոյահոգեբանական, ինչ վախերի մեջ են պահում մեր հասարակությանը։ Ես հասկանում եմ, մեկը փորձում է իր խոսքը արդարացնել։ Այո։ Բայց արդյոք այդ գնով Եվ նաև այդ գիտակցումը արդյոք ունենք օրակարգերը ներկայացնել չեմ ուզում խոսել բնականաբար դրանք ամեն բառն են մեր հետևում նրանք ամեն ստատուսն ու կոմենտն են հետևում այս գիտակցումը մի օր հասնելու է մեր քաղաքացիներին մեր քաղաքացիները պետական պաշտոնական չեն падգամավորներ հանրային գործիչներ փաստաբաններ հաշիվ տալիս են իրենց ամեն գրառումից հետո ինչ վնաս են հասցնում մեր ժողովրդին պետությանը եւ ինչ օգուտ են տալիս մեր թշնամիներին Ես զարմանում եմ ուղղակի եւ ես ցավում եմ այս իրավիճակի համար ես միայն հույս ունեմ որ մենք կարողանալու ենք լուրջ եւ պահի լրջությունը գիտակցող մարդկանցով ուժերով ի վերջո բան փոխել երկրում այլապես ես չեմ տեսնում այլ հնարավորություն Ամեն դեպքում Տիկին Թանդիլյան ինչ օրակարգ պիտի առաջարկվի որին ժողովուրդը կվստահի եւ կհետևի դրան Նախ պիտի առաջարկվի պաշտպանության ամրապնդման անվտանգության օրակարգ եւ նկատի ունեն տեսեք եթե խոսում ենք ընդդիմության մասին բարձ այս փուլում դա ավելի շատ իշխանության գործառույթ է բայց առաջին հերթին մեր ժողովրդի ամրապնդման համար մենք պիտի տեսանելի պաշտպանական հզորությունները մեր ուժեղացնենք եւ սա պիտի ցույց տա մեր ժողովրդին որ
ամեն ինչ վերջացած չէ, որ սա ճակատամարտի պարտություններ եւ ոչ պատերազմի, եւ մենք որպես հանրություն ժողովուրդ պարտավոր ենք շատ արագ սթափվել, ուշքի գալ, ոտքի կանգնել եւ սկսել ամրանալ ու գնալ առաջ։ Եվ սա թեպետ նույնիսկ եմ ասում պաշտպանական հատվածը միգուցե իշխանական գործառույթ է իշխանությունների, բայց ընդդիմությունը պիտի այս օրակարգով գնա առաջ, որ չի ամեն բան կորած չէ, եւ այս իշխանությունը, որը զբաղված չէ սրանով, սխալ է անում, որ դրանով զբաղված չէ, դա առաջնային եւ այդ մասին պիտի բացառապես եւ խոսվի եւ արվի որպես անելիք։ Ինչը ցույց կտա մեր ժողովրդին, որ ոչ իշխանությունը, ոչ ընդդիմությունը, ոչ քաղաքական ուժերը, որը մեկը չի հանձնվել։ Բայց երբ որ դու հանձնվելու էլեմենտներ ես դրսևորում կամ խոսում այդ մասին, դու հարց պատասխանն ես նայում, ապշում ես։ Բոլորը արդեն մեղավոր են ման գալիս, ամեն ինչ ավարտված է, հիմա ուղղակի կարգենք ով է մեղավոր։ Եվ այս պարտվողական խաղաղության պարտվողական այս օրակարգով որ շարժվում ենք, մեզ ուղղակի բերում է անճարության, մեզ ուղղակի բերում է հուսահատության, արտագաղթի, հիասթափության, ընկճվածության, ինչը ուղիղ ճանապարհ է դեպի անդունդ։ Հետևաբար այո խաղաղություն մեծ արժանապատիվ, իսկ արժանապատվությունը շարունակում է ուժեղանալ ամեն օր, քո խոսքով, քո մտածելակերպով, վարքագծով, որևէ տեղ այս օրակարգը առկա չէ։ Տիկին Թանդիլյան, Արցախին անպայման պիտի անդրադառնանք, դուք առաջիններից էիք, ով պատերազմից անմիջապես հետո որպես նախարար մեկնեցիք Արցախ, մի շարք խնդիրներ փորձեցիք լուծել, այս պահին Արցախի հետ կապը պահպանում եք, թե ոչ, ինչ խնդիրներ են լուծված եւ ինչ խնդիրներ են առկա։ Մեկնեցի Արցախ որպես քաղաքացի, հետո դարձա նախարար։ Սոցիալական այն ծանրագույն վիճակում, որ Արցախը հայտնվել է հետ պատերազմի ժամանակահատվածում, մեր առաջնային խնդիրներ լուծելու եւ վառվող հրատապ հարցերը, որոնք որոշ ծրագրերի միջոցով փորձեցինք լուծում տալ, կարծում եմ շատ թե քիչ ծառայեցին իրենց նպատակին, գոնե ինձ համար ցուցանիշ այնտեղ վերադարձած մեր հայրենակիցների թվականակը, որովհետեւ փաստացի միայն նրանք, ովքեր բնակվելու հնարավորություն չունեն, այդ անձանց 60%-ն է ընդամենը որ չի վերադարձել, այսինքն մեծ հաշվով մենք 150,000-ից 120,000-ի վերադարձած արցախցիներ ունեինք արդեն այն ժամանակ, երբ որ ես դադարեցրեցի իմ գործունեությունը, բայց այդ իմաստով մեր առաջնային նպատակն էր վերադարձնել արցախցիներին հայրենիք եւ ապահովել այնպիսի լուծումներով սոցիալական խնդիրների, որ նրանք կարողանան ապրել իրենց հողում։ Այս խնդիրները որոշակի լուծում ենք տվել եւ այն թվերը, որ հնչում են տարբեր տեղերից, ես նորից եմ ասում, հստակ պնդում եմ, որ մեր սոցիալական ծրագրերի միջոցով ենք մենք հաշվառել, թե որքան մարդ է բնակվում Արցախում, հետեւաբար ինձ համար միանշանակ է, որ Արցախցու կամքը իր հողում ապրելու շատ վառ է արտահայտված եւ ես շատ հույս ունեմ, որ այդ վառ արտահայտված կամքը Հայաստանի Հանրապետությունը պաշտպանելու եւ պահպանելու է։ Ինչու եմ սա ասում, որովհետեւ երբեմն այնպիսի գործողությունների են դիմում, որ զայրույթից զատ այլ բան չեմ կարողանում արտահայտել եւ երբեմն շատ էմոցիոնալ եմ լինում խոսելու այն մասին, որ Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է սոցիալապես պաշտպանել Արցախի քաղաքացիներին, Արցախի Հանրապետությունում ապրող կամ Հայաստանում ապրող Արցախի քաղաքացիներին։ Եվ այս առումով ես շատ խիստ եմ դիրքավորվում, որովհետեւ չի կարելի թույլ տալ, որ մի պահ արցախցին մնա մենակ։ Այս առումով մենք շատ անելիքներ ունենք եւ պիտի շարունակել աշխատել Արցախում գործունեություն ծավալել եւ մենք արդեն նաեւ ես որպես ապրելու Արցախ հիմնադրամի համահիմնադիր գործունեություն ենք ծավալում բնակարանաշինության հարցով հանրայինի հետ 100 տուն Արցախում ծրագրի շրջանակներում եւ շատ հուսով եմ, որ մենք կկարողանանք նաև հույս արտնասնել մարդկանց մոտ, որ Արցախում հայ պիտի ապրի, որովհետև Արցախի պաշտպանության համար հայորդիների արյուն է թափվել եւ այդ հողում հայկական արյուն է եւ հայերը պիտի այնտեղ ապրեն, պիտի խոսեն հայերեն եւ որևէ մեկը չպիտի մտքում անգամ որևէ տեղ հրաժարվի որևէ բանից, որովհետև այլ կերպ մենք ինչ սերունդ ենք եւ ինչ ենք ժառանգելու, ինչ ենք թողնելու մեր սերունդներին, ես կարծում եմ այդ հարցը յուրաքանչյուր ոք պիտի իրեն տա եւ ես նաեւ ուղղություն եմ ցույց տալիս ինչպես դա անել։ Եկեք կառուցենք Արցախը, այնտեղ բնակեցնենք մեր հայրենակիցներով,
այնտեղ հյուրընկալ են բոլորի հանդեպ յուրաքանչյուրը եւ Հայաստանից եւ Թուրքիայի մեր հայրենակիցները գնանք Արցախ, ապրենք այնտեղ, անընդհատ գնանք, կապը երբեք չկտրի եւ սա Արցախի հարցի լուծման կարեւորագույն կոմպոնենտներից է լինելու։ Ես դրանում վստահ եմ եւ դուք էլ վստահ եմ հետեւելով տարբեր հայտարարությունների հասկանում եք նաեւ մեր ճշնամի պետության ղեկավարների հիստերիան, երբ որ այնտեղ խոսում ենք թե ինչքան հայ է ապրում, դա ցույց է տալիս, որ դա լինելու է ուջրորոշ եւ կոմպոնենտներից մեկն է։ Հետեւաբար մեր անելիքը առնվազն նվազագույնը, որ պիտի անենք, Արցախը պիտի շարունակի ապրել հայերեն, այնտեղ պիտի գնան ապրեն հայեր, խոսեն հայերեն եւ ամուր կանգնած լինեն իրենց հողի վրա, մնացածն էլ հնդածս պիտի լուծեն եւ անվտանգային հարցերը եւ պաշտպանության, որ մարդիկ ի վերջո իրենց կյանքի գնով չապրեն այնտեղ, այլ ունենան մինիմալ անվտանգային պայմաններ։ Արդյոք այսօր հայրենադարձության վրա եւս շեշտը պիտի դնել Սփյուռքից հայրենիք վերադարձողների հետ ինչ աշխատանք պիտի արվի, ինչպես անել, որպեսզի թեկուզ տեղափոխվեն Արցախ, այդ կողմից օգնությունը լինի։ Քանի որ բնակֆոնդի խնդիր կա, ես իհարկե, եթե ես լինեմ որոշող, առաջնահերթություն պիտի տամ Արցախում ապրել ցանկացող արցախցիներին, բայց բնական է, երբ որ մի փոքր տևում է 1 տարի, արդեն մի տարի է պատերազմի ավարտից եւ մարդիկ դեռևս տան խնդիր ունեն։ Հետեւաբար որոշ մարդիկ կարող իրենց խնդիրները այլ կերպ են լուծել, այնուամենայնիվ ես կարծում եմ, որ առաջին հերթին չպիտի սահմանափակվել ինչքան տուն կորցրել ենք, այդքան էլ կառուցենք, այլ ավելի շատ պիտի կառուցվի, որը հնարավորություն կտա հայրենադարձության եւ այստեղ արդեն պիտի խոսեմ եւ Հայաստանում եւ Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների հետ, եկեք Արցախ, այնտեղ ապրեք, ինչքան որ կկարողանաք ձեր կյանքից, ձեր ժամանակից հատկացնել հայրենիքին, 6 ամիս, մի տարի, 2 տարի, այս բոլորը կապ ունի եւ ձեր կարողություններն ու հմտությունները ծառայեցրեք Արցախի զարգացմանը, որովհետեւ դուք հաստատ տիրապետում եք տարբեր հմտությունների, որոնց կարիքը կա Արցախում եւ հասկանալով անելիք ունի։ Իհարկե ամեն մեկը իր չափով, իր ոլորտում, իր ապրելու միջոցով։ Երբ որ դու գնում ես, չգիտեմ, խանութներից ես օգտվում, շփվում ես արցախցիների հետ, քո մշակույթն ես տալիս իրենցից ես վերցում, սովորում ես եւ այս բոլորը ամրացնելու է Արցախը։ Շնորհակալ եմ շատ զրույցի համար։ Լրատվական ռադիոն եք դուք դիտում կամ լսում, հարգելի ռադիոլսողներ եւ ռադիոդիտողներ, թարմ ուղեղովներ մեր եթերում այսօր զրուցեցի ապրելու երկիր կուսակցության նախագահ Մանեթ Հանդիլյանի հետ։